Mi lav khoska, asume darnutyunը vor tere patrastel e ints hamar, aveli lav e, kan megere vor yes entrumem im hamar. Sieli barekamner, tesek David thakavori orinakը. Tere neran thakavor er otsel, bayts savogh thakavorը gisher tserek halatsum er neran. Mite cher karogh Astvats anmichapes brnel savoghi zerkits. Iarke karogh er. Bayts tesek, artonelov ais halatsanknern u negutyunere Davti dem, tesek te terin inch okut berets Davtin. Եվ իր ազգին Դավթի աղոթներն ավելի խորացան նա գրեց իր սաղմոսները որ դեղ ու դարման են հուսահատ մարդկանց համար Դավիթն ավելի մոտեցավ Աստծուն եւ այդ հալածանքները Դավթին պատրաստեցին նրան որ նա տղամարդ մեծանա եւ պատրաստվի պատասխանատվությամբ իր ուսերին բարձել երկրի կառավարելու ծանր եւ պատասխանատու բեռը Նեղությունների միջով անցնելով Դավիթն ավելի հասուն դարձավ ավելի վճռական դարձավ ավելի քաջարի եւ ավելի դիմացխուն դարձավ Այ այսպեսի թակավոր պատրաստեց Աստված իր ժողովրդի համար Դավթի կյանքում արտոնելով նեղություն ու հալածանք։ Եթե ձեր կյանքում էլ կա նեղություն ու հալածանք, ինչ իմանաս, ինչի է պատրաստում Տերը ձեզ։ Նեղություններն իսկական դպրոց են աղոթք սովորելու համար։ Հարմարավետ կյանքը սովորաբար հեռացնում է Աստծուց, բայց նեղությունները մարդուն մոտեցնում են Աստծուն։ Նեղությունների ու ցավի մեջ մեր աղոթներն ավելի խորքից են գալիս ու զղջմամբ մենք վերադառնում ենք Աստծուն։ Եվ հաշտվում նրա հետ։ Ուրեմն եթե դուք սիրում եք Աստուն, ապա ինչ էլ որ պատահի ձեր կյանքում ասեք, մենք մարդասեր Աստուծո խնամքի տակ ենք, ով մեզ ավելի շատ է սիրում, քան ինքներս մենք, ով ավելի գիտի թե ինչն է լավ մեզ համար, քան մենք ինքներս մեր մասին, նա Աստված է, նա մեր հայրն է, ով ամեն ինչ դեպի լավն է դարձնում։ Այսպիսով Աստված Աստուծո մարդը դառնում է ավելի ազատ, ազատ իր հոգու հիվանդություններից, ազատ իր տագնապներից, ազատ իր վախերից, Աստծուն սիրող ու վստահող մարդը ազատվում է իր տխրությունից, բարդությունից, հուսահատությունից, եւ սա մեծ մխիթարություն է բերում մարդուն իր կյանքի մեջ, երբ որ ինքը իր նեղության մեջ ընդունում է այդ նեղությունը, ընդունում է իր խաչը եւ ասում. Ինչ էլ որ լինի իմ կյանքում, ես գտնվում եմ մարդասեր Աստուծո խնամքի տակ։ Դե լավ եղեք, սիրելի բարեկամներ, Աստված օգնական ու պահապան, եթե ձեզ ուրախացնում կամ մխիթարում են այս խոսքերը, դուք էլ կիսեք ձեր ընկերների հետ, ձեր բարեկամների հետ, սովորեցրեք ձեր երեխաներին, պատմեք ձեր տնեցիներին, որպեսզի մենք հույսով լցվենք, որ նեղությունները իսկական դպրոց են, աղոտ, քաջություն, համբերություն եւ մարդկային լավագույն որակները սովորելու համար։ Եվ ինչ իմանաս, Աստված ինչ գործ է անում ձեր կյանքում եւ ինչի համար է ձեզ պատրաստում, ինչպես որ Դավթին նեղությունների տառապանքի ու հալածանքի միջով պատրաստում էր, որպեսզի նա լինի իր երկրի համար իմաստուն, աղոթող եւ քաջարի ու պատասխանատու փորձառու ղեկավար։ Բարի օր բոլորիդ, Աստված օգնական ու պահապան։